Հոգու սրբազան կրակով վառված, իջնում էր Մոսեսը լեռան գագաթից, իջնում էր ահեղ պատգամներն առած շղթայից անող Աստծո մոտից։ Հայ մեծանուն բանաստեղծ Հովհաննես Թումանյանի կյանքը ուսումնասիրում ստեղծագործությունները կարդում եւ ասմունքում են նաեւ ճաղերից ներս։ Հանուն հայի բար ու բանի խորագրով ասմունքից երեկույթը անցկացվում է Արմավիր քրեակատարողական հիմնարկում՝ ԴՏ պարտիալների նախաձեռնությամբ ու մասնակցությամբ։ 8 տարի անազատության մեջ գտնվող Մուշեղ Մխիթարյանը, ով հանդիսանում է նաեւ բանտի ինքնագործ մշակութային միության նախագահը, պատմեց, որ նման միջոցառումներ պարբերաբար են կազմակերպում։ Նպատակը մեկն է՝ խթանել ԴՏ պարտիալների վերասոցիալականացմանը։ Մենք պարտավոր ենք հիշել մեր այն մեծերին, որոնց շնորհիվ մենք ունենք ինքնություն, դրանք ազգի անձնագիրն են այդ մարդիկ, եւ եթե ուզում ենք մեր մշակույթը հարատեպի, պիտի կարողանանք մեր նորահաս սերունդներին եւս ցույց տալ, որ մենք մեր մեծերին հարգել պարտավոր ենք։ ԴՏ պարտիալը պատմում է, որ դեռևս նախորդ տարի քրեակատարողական հիմնարկի թույլտվությամբ համագործակցել են Հայաստանի մշակույթի գործիչների միության հետ։ Կազմակերպել են դասընթաց ազգային թատրոնն ու բեմարվեստի հիմունքները խորագրով, որից հետո կրկին ԴՏ պարտիալների մասնակցությամբ բեմադրվել է թատերականացված ներկայացում։ Իսկ այս միջոցառումը, որը նվիրված է Հովհաննես Թումանյանի 155-ամյակին, երկրորդ դասընթացի ամփոփումն է։ Այս դասընթացի մասնակիցները այսօր ստանալու են նաև իրենց հավաստագրերը Հայաստանի մշակույթի գործերի միությունից։ Անցել է եւս 20 տարի, հետո երկու նշանավոր բան կա՝ իմ շունն ու Կատուն եւ Անդրանիկը։ Կանչում էին հրաշալի ընչուններով դյութական ու հենց շողած ցոլքն արևի անտես, անհետ չկացան։ Այս տեսակ միջոցառումները գալիս են փաստելու, որ ԴՏ պարտիալը կարող է մասնակցել վերասոցիալականացման բոլոր միջոցառումներին եւ ապացուցել, որ կարող է լիարժեք վերադառնալ հասարակություն եւ կազմել մեր հասարակության մասը։ Այսի Օհանյանը հայտնում է, որ քրեակատարողական հիմնարկի վարչակազմը խրախուսում է նման միջոցառումների անցկացումը։ Երբ ակնհայտ է դառնում ԴՏ պարտիալի դրական վարկագիծը, նրան նկատմամբ խրախուսանքի միջոցներ են կիրառվում՝ հավելյալ զանգի տեսակցության իրավունք ու ոչ միայն։ Նման միջոցառումներին մասնակցելով ԴՏ պարտիալները նաեւ միավոր են վաստակում, որի հանրագումարով հնարավոր է լինում դիմել դատարան, վերջիններիս պաջից պայմանական վաղաժամկետ ազատ արձակման համար։ Տաթևիկ Աբրահամյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։